Խնդրեմ, պարոն Մինասյան, վարման կարգով համեցեք։ Պարոն Սիմոնյան, ակնհայտ է, որ 20 րոպեն չափազանց փոքր ժամանակահատվածը այն առաջարկների մասով, որ քիչ առաջ մենք խոսում էինք, հետաբար առաջարկը հետևյալն է, առնվազն գոնե 1 ժամ ժամանակ, հասկանալի է, որ ձեր իրավասության շրջանակներում ձեր կողմից ներկայացված նախագիծն է, բայց մեր առաջարկները, եթե նպատակը համատեղ ընդունելն է, ապա բնականաբար մեր առաջարկները պետք է քննարկման և իրացման հնարավորություն ունենան։ Սա է պատճառը, որ առնվազն 1 ժամ ժամանակ է անհրաժեշտ, որպեսզի ձևակերպվի հայտարարության նախագծի վերաբերյալ, որ ներկայացված է, և երկրորդ կարևոր հաստատումը, ի վերջո, եթե տրամադրությունը նա է, որ պետք է լսվի ընդդիմության խոսքը, ձայնը, ապա պետք է նաև այդ հնարավորությունը իրացվելի լինի։ Հակառակ դեպքում, եթե դուք պետք է այդ նախագծով, ինչ որ դուք ներկայացրել եք, քվեարկեք, ընդունեք միայն և որևէ այլ տարբերակ չեք դիտարկում, իրավունքը ձերն է, կարող եք քվեարկել, ընդունել, այդ դեպքում մենք չենք կարող մասնակից լինել։ Ես ինչպես ասացի, միանշանակ է, որ ստեղծված իրավիճակում թե ձեզ, թե մեզ, թե մեր հանրապետությանը պետք է մաքսիմալ միասնականություն, պետք է ուղղակի հասկանալ, ձեզ ինչքան ժամանակ է պետք, որպիսի բավարար ժամանակը որն եք համարում, ես առաջարկում եմ ինչ անենք, առաջարկում եմ հիմա, ես էլի ընդմիջում կհայտարարեմ, չգիտեմ կանոնակար օրենքը դա թույլ է տալիս, թե թույլ չի տալիս, եթե նույնիսկ թույլ չի տալիս, ես մեկը ընդմիջում կհայտարեմ, կամ ֆրակցիայից ընդմիջում կհայտարարենք, որպիսի այդ հնարավորությունը դուք ունենաք, և կարծում եմ նաև կարող ենք այդ ընդմիջումից բացի օգտագործենք այն ժամանակը, որ վարչապետ այստեղ կլինի, և վարչապետի հարց ու պատասխանի ելույթից հետո նոր կքննարկենք, ես կներառեմ ձեր առաջարկները, եթե այնտեղ որևիցե արտարոց բան չլինի, այն հայտարարության նախագծի մեջ, որը որ ներկայացնելու են որպես ազգային ժողովի նախագահ, և դրանից հետո միայն կքվեարկենք, որպեսզի այն միասնական լինի։ Այդ տարբերակը ձեզ հարմար է։ Ես ասեցի ողջամիտ ժամկետը 1 ժամն է։ Դե դրանից ավել է ստացվում, էլի։ Ինչպես։ Դրանից ավել է ստացվում, հիմա ասած տրամաբանության մեջ, եթե հիմա ենթադրենք մեր խմբակցության ղեկավարը։ Միացեք, բարձրախոս։ Եթե մենք ուղղակի ժամկետային սահմանափակումը դնում ենք հիմքում և այդ հնարավորությունը։ Դե չենք դնում ժամկետային սահմանափակումը։ Իմ ասածը դա է, հիմա ես ուզում եմ կանոնակարգ օրենքը պահպանեմ, մենք հիմա մեր խմբակցության ղեկավարը 20 րոպե ընդմիջում կուզի, և դրանից հետո ենթադրում եմ, որ նաև եթե դրա կարիք կլինի կամ դուք կամ պատիվ ունեմ այդ հնարավորությունից կոգտվեք, դրանից հետո վարչապետը կգա ստեղ ելույթ կունենա, հարց ու պատասխան տեղի կունենա, այդ պարծում արդեն մի ժամից ավել ստացվեց։ Մեր քննարկման թեման հայտարարությունն է, չէ՞։ Հիմա ուզում ժամանակ եմ հայտարարությունն է, շատ լավ։ Իդեպ կանոնակարգ օրենքը արտակարգ այսպիսի իրավիճակներում որոշակի հնարավորություններ նախատեսում է, և ժամկետային այս սահմանափակումը կարող ենք անտեսելով այդ ժամանակահատվածը տանք և մեր առաջարկությունները կտանք, դրանց հետո դուք նաև քննարկեք, եթե իրացման ենթակա է, մենք մասնակցենք քննարկմանը և քվեարկությանը, եթե իրացման ենթակա չի, դուք մերժում եք այդ առաջարկները, ինչ է պետք։ Որտեղ տեսակ, որ ես ինչ-որ բան եմ մերժում։ Ես դրա համար եմ ասում, 1 ժամ ժամանակը, իսկ ավել ժամանակը ձեզ կխանգարի, թե 1 ժամ չլինի, ժամ ու կես լինի կամ 2 ժամ լինի, կխանգարի ձեզ։ Չէ, եթե ժամ ու կես, 2 ժամ։ Եվ իմ ասածը դա է, պարոն Մինասյան, հիմա մենք նորից ընդմիջում կանենք, ես առաջարկում եմ շարունակեք այդ քննարկումները, և խնդրում եմ պարոն Վարդանյանի հետ արդեն սկսեք դա քննարկել, որպեսզի մենք ժամանակ չկորցնենք, հենց վարչապետը կգա, մենք եվս այդ ժամանակը դուք ձեր խմբակցության մի մասը, ես չգիտեմ եկել եք, թե չեք եկել ամբողջությամբ կազմը ստեղը, թե ոչ, դուք այդ ժամանակը մի մասը թող այդ փաստաթղթի վրա աշխատի, որպիսի ձեր առաջարկները նույնպես ներառվի դրա մեջ, որ ժամ ու կես, 2 ժամ առնվազն, եթե ոչ ավել ժամանակ է լինելու, որից հետո մենք միասնական կընդունենք հայտարարությունը։ Նորմալ է սա ձեր համար, պարոն Մինասյան։ Նորմալ, մեր առաջարկը, առաջարկի վրա, հիմա աշխատում ենք մենք։
Այսինքն մենք եկանք համաձայնության։ Համաձայնությունը առ այն, որ մենք ունենք ժամանակահատված, մեր ձևակերպումը։ Այո, այո, ունենք ժամանակ, որպեսզի, իսկ պարոն Մամիջանյան, ընդունել է, շնորհակալություն, ընդմիջում։